Բարև ձեզ։ Եվ այսպես նախորդային Հանրապետության հրապարակում տեղի ունեցած հանրահավաքից հետո կարելի է արձանագրել, որ Հայաստանում մեկնարկել է իշխանապողության հասնելու հերթական փորձը։ Նախորդ մի քանի ծախողված տապալված փորձերից հետո հիմա արդեն առաջնագծում ենք տեսնում ենք ոչ թե մեզ ծանոթ քաղաքական դեմքերին, այլ հոգևորականի, հայ առաքելական եկեղեցու արքեպիսկոպոսի։ Իհարկե, շատերի համոզմամբ սա ընդամենը այս վերքի երևացող մասն է, իսկ խորքում նույն քաղաքական դեմքերն են։ Սա ազատ զրույցն է Ֆրինյուզի եթերում, ես հիմա զրուցելու եմ ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Հասմիկ Հակոբյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Սկսենք նրանից, թե ինչ է կատարվում ձեր գնահատմամբ, ինչ եք մտածում դուք ձեր կուսակցությունում, խմբակցությունում, ինչ է կատարվում այս օրերին մայրաքաղաքում, Հանրապետության հրապարակում և փողոցներում։ Ինչ է ուզում արքեպիսկոպոսը, ինչ է ասում, ինչ գործ է ձեռնարկել, արդյոք այդ ձեռնարկած գործը իրեն համապատասխան է, իրեն հարիր է, իր ուսերով է այդ ծանրությունը, ինչ կասեք։ Կարծում իմ տեսակետը չի տարբերվում Հայաստանի Հանրապետության մնացած քաղաքացիներից, և ես էլ տեսնում եմ այն, ինչ տեսնում են և հասկանում են մեր մնացած քաղաքացիները։ Մի դրական բան կա, սակայն, որ ուզում եմ անպայման շեշտել այս հանրահավաքներում, դա հայ առաքելական եկեղեցու հեղինակությունն է, այդ հայ առաքելական եկեղեցու հեղինակությունը վարկանիշն էր, կարծում եմ, որ շատ քաղաքացիներ հրապարակում էին նախորդին, քանի որ մենք հիշում ենք, որ օրերով, շաբաթներով Բագրատ Սրբազանը, դեռևս Սրբազանը, խոսում էր համերաշխության մասին, սիրո մասին, հաշտեցման մասին, ասում էր, որ այս պայքարը քաղաքական չէ, ապակաղաքական է, ասում էր, որ չի լինելու հրաժարականի պահանջ, սակայն և այդ կոչով մարդիկ մտածին, հա, սա իրանցի ժողովրդի իրավունքների համար է, սա սիրո համար է, սա երագույնի համար է, իրենց խոսույթն եմ օգտագործում այս շարժումը, և շատերը այս եկեղեցին որպես հեղինակություն ընդունելով եկան հրապարակ, սակայն ինչ տեսան հրապարակում։ Հրապարակում տեսան քաղաքական խոսույթ, և առաջին պահանջը, որ Բագրատ արդեն Գալստանյանն է, քանի որ նա եկեղեցականից վերացվեց արդեն քաղաքական ընդդիմության լիդերին, առաջին պահանջը վարչապետի հրաժարականներ, նա ուլտիմատում չէ տվեց, ասաց ձեզ մեկ ժամ ժամանակ, հետո այդ մեկ ժամը երկարեց եւս մի 15 րոպե, եւս մի 10 րոպե, եւս, կարծում եմ, որովհետեւ իրադարձությունները այնպես չէին, ինչպես պլանավորել էին նրանք ընթացել, եւ հետո այդ հրապարակում հավաքված հասարակությունը տեսավ, որ Բագրատ Գալստանյանը գնում է քաղաքական կոնսուլտացիաների ընդդիմության լիդերների հետ, չէ՞, շատ պատահական մի վայրում, հա, Երևան հյուրանոցում, շատ պատահականորեն, որտեղ նաև, որը պատկանում է երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչյանին, որտեղ նաև Ռոբերտ Քոչյանի գրասենյակն է, և Ռոբերտ Քոչյանի խմբակցության ուղեկցությամբ, խմբակցության ղեկավարի, իշխանի Սաղաթելյան, Սերյան Օհանյան, այնտեղ էին նաև մյուս խորհրդարանական ընդդիմության ներկայացուցիչներ, քարտուղարը Տիգրան Աբրահամյան խմբակցության, Թագուհին Թովմասյան և այլն, այս մարդկանց ուղեկցությամբ գնաց քաղաքական խորհրդակցությունների, և այնտեղից վերադարձավ որոշումով, որ լինելու է ազգային ժողովի միջոցով իմպիչմենտի գործընթաց։ Մինչև իմպիչմենտի գործընթացին գալը, այսինքն երեկվա օրը ինչ պարզած ջրեց, ինչ ցույց տվեց, Երևան հասնելուն պես փոխվեց օրակարգը, և ավելի ցայտուն երևացին իրական կազմակերպիչները, շահառուները։ Ոչ թե օրակարգը փոխվեց, բայց օրակարգը մինչև այդ ասում էին, որ դուք էիք ասում, որ հրաժարականի պահանջը այն, բայց հենց սկզբից այս շարժման ետևում երևում էր Ռոբերտ Քոչյանի ականջները։ Կարող է ոչ շատ քաղաքականացված հասարակության, հա, մեր քաղաքացիների համար դա այդքան էլ տեսանելի չէր, միայն Գառնիկ Դանիելյանի ներկայությունը դա ոչինչ չէր ասում, բայց ես դեռևս հիշում եմ, օրինակ, 2 տարի առաջվա Զարթնիրլաո Իշխան Սաղաթելյանի այդ բանը, լավագույն երազների այդ շարժումը, այնտեղ մենք նույն Բագրատ Սրբազանին տեսնում էին Կամբյոնում, և այլ կապեր էլ կան, հա, նրա կողքը կանգնած, նրան
աջակցության ուղերձներ էին հղում Քեթրինի Միհրանը իր կոկայիններով, Շմայսները իրենց բանդաներով, տարբեր նախկին գործիչներ, որոնք չեն փայլում իրենց հեղինակության վրա։ Ասենք ենթադրաբար կոկայիններով կամ ենթադրաբար, այո, ենթադրաբար, դե այդ իր ընկերության բանանի արկղերի միջից են հանել, կարող է շատ պատահական եւ այդ մարդը ընդհանրապես կապ չունի, եկեք ասենք ենթադրաբար։ Այսինքն հիմա Սրբազանը այլևս քաղաքականացվեց եւ որևէ մեկը չի կարող ասել, թե մի քաղաքականացրեք։ Քաղաքական ակցիա, քաղաքական պահանջ, քաղաքական, չգիտեմ, ուլտիմատում, հրաժարականի պահանջ, ժամանակ տրամադրել եւ այլն եւ այլն։ Այո, եւ այդ հասարակությունը որ եկել էր հրապարակ։ Եկել էր, որովհետեւ իրեն ասել էին, որ այստեղ համերաշխություն է, մենք ապակաղաքական ենք, ես հոգեվորական եմ, ահա իմ խաչը, ես Տավուշի թեմի առաջնորդն եմ։ Բայց այսօր գիտեք չէ ինչ հայտարարում Սրբազան, ասում էր, մենք այլ օրակարգով էինք եկել էինք խոսելու այդ սահմանազատման մասին, բայց ժողովուրդը պահանջում էր եւ ես ընդամենը ձևակերպեցի ժողովրդի պահանջը։ Դե հիմա կտեսնենք ժողովրդի պահանջն ինչումն էր, եթե անգամ ժողովուրդն ուզում էր իշխանությունը փոխվեր, արդյոք այդ ժողովուրդը համաձայն էր, որ Բագրատ Գալստանյանը գա եւ խորհրդարանական ընդդիմության հետ ազգային ժողովի միջոցով իմպիչմենտի գործընթաց սկսի։ Արդյոք այդ ժողովրդին ասել էին, որ դա է իրեն սցենարը։ Վստահաբար չէին ասել։ Իսկ արդյոք այնտեղ ներկա ժողովուրդը ուզում է ասոցացվի ընդդիմության հետ։ Կարծում եմ, որ շատերը չէին ուզում։ Ես այդպես եմ կարծում գոնե։ Եվ դա նաև ապացուցում է այսօրվա առաջին օրվա, այսպես չէ, երեք ամենապիկ օրն էր, այսօր առաջին օրն է աննազանդության ակցիաների, չէ՞, առաջնորդը իրենց ասաց, որ աննազանդության ակցիաներ են սկսում, ու առաջին օրը ես նայում եմ, շատ ազատ են փողոցները, փակ փողոցներ չկան, եւ եթե հասարակությունը երեկվա բազմամարդ հանրահավաքը կողմնակից էր այս օրակարգին, ապա պետք է այսօր լինեին ակցիաներ, եւ եթե անգամ պետք է մարեին այդ ակցիաները, պետք է կամաց-կամաց մարեին, այսօր պետք է շատ լինեն։ Այսօր 2 րոպեով փակել են Սիսիանի մայրուղին եւ հայտարարելով, որ Հայաստանի հարավային դարպասները այսուհետ փակ է եւ կբացվի միայն, երբ որ մենք ուզենք, եւ 2 րոպե հետո այն բացվի։ Այսօր մի քանի թեթև ակցիաներ են եղել համալսարաններում, իհարկե արտաքին ֆոնը ապահովելու համար տեսանյութեր են հրապարակել, հայտարարություններ են տարածել եւ այլն, բայց ես ինքս նույն տեսանյութերում տեսնում եմ, որ դասադուլ չկա, ուղղակի մի քանի հոգի գորգորալով մտնում է լսարան, դասապրոցեսը խանգարում, դուրս է գալիս, այսինքն դասընթաց կա, դասադուլ չկա, դա ապացուցում է, որ դասադուլ չկա։ Այսպես ուզում եմ ասել, եթե հասարակության ցանկությունը այն էր, ինչ անում է հիմա Բագրատ Սրբազանը, Գալստանյանը ներողություն, ապա այսօր հասարակությունը պետք է լիներ Բագրատ Գալստանյանի կոչերի ներքո գործողություններ իրականացնող, բայց մենք այսօր դա չենք տեսնում։ Մոտավոր ձեզ համար պարզելեք, ինչ կառուցվածք ուներ հրապարակում գտնվող հասարակությունը։ Այո։ Այո։ Ինչպիսի կառուցվածք ուներ, ովքեր էին։ Հիմնականում, ինչպես ասացի, բազմամարդությունը կախված էր ապակաղաքական հավաքից և համերաշխության, հաշտեցման, կարգախոսի ներքո հավաքներ, բերել մարդկանց մեծ մասին։ Սակայն նաև շատ ազդակներ մենք ստացանք, ես որպես պատգամավոր, լրատվամիջոցները նաև որպես, հա, լրատվամիջոցներ, որ տարբեր կազմակերպություններ այդ հին ավանդական մեթոդներով հանրահավաքների են ստիպում գնալ, տանում են հանրահավաքների, այսպիսի տարբեր օդիոս դեմքեր էին, հա, այս ամեն ինչում խառը, ինչպես որ սովոր էինք, հա, դեռևս մինչև հեղափոխությունը ինչպես էին կատարվում, եւ նաև ես տեսա, որ շատ էին Արցախից բռնի տեղահանված մեր հայրենակիցները, իհարկե այս մարդիկ կարող են ունենալ արդարացի բողոքներ, ես բնավ չեմ, իրանք իրավունք ունեն լինել հրապարակում, բայց այո, այդ մարդիկ են նաև հրապարակում շատ եղել, մենք նաև առիթ բաց չենք թողնում մեր հայրենակիցների հետ հանդիպելու, մենք մազային հանդիպումներ են, նման հրապարակումների եւս հանդիպել եմ, որ հյուսիսից ներկրած ինչ-որ հատուկ տարբերվող արտաքինով երիտասարդներ են եղել, որոնք ասում են, որ սկզբից այլ նպատակով են բերվել Հայաստան, սակայն այդ մասին գաղտնազերծելուց հետո լրատվամիջոցների կողմից կամ տարբեր փորձագետների կողմից նրանք արդեն ուղղակի ներկայություն են ապահովել, ու հուսանք ուղղակի այդ մարդիկ, որ եկել են Հայաստան հատուկ նպատակով, այստեղ ուղղակի լավ ժամանակ կանցկացնեն, կծանոթանան
ժամանակ հայերի հետ, մեր մշակույթի հետ եւ որպես զբոսաշրջիկ լավ ժամանակ կանցկացեն, կգնան իրենց բնակավայրերը։ Լավ, ուրեմն 3 հրապարակում հայ առաքելական եկեղեցու արքեպիսկոպոսը հնչեցրեց քաղաքական պահանջ։ Եվ այդ հրաժարականի պահանջ եւ այդ պահանջը կատարելու համար ժամանակ տվեց, հիմնական ժամանակը 1 ժամ ժամանակ էր, հետո դրան ավելացան նաեւ ավելացված ժամանակ, այսպես ասենք, ֆուտբոլային հանդիպումների ժամանակ, հետո 11 մետրանոցներ են լինում։ Քաղաքական զարգացումների ժամանակ, երբ որ հիմնական ժամանակը եւ ավելացված ժամանակը սպառվում են դրանից, հետո ի՞նչ է լինում։ Ինչ սпасել։ Ակնհայտ է, որ ազգային ժողովի միջոցով իմպիչմենտի հասնել չի ստացվի։ Այսինքն դրանից հետո Սրբազանը գնաց, բանակցեց ազգային ժողովին ներկայացված երկու ընդդիմադիր խմբակցությունների հետ, եւ ով զարմանք կամ ով չզարմանք, այդ խմբակցությունները հայտարարեցին, որ իրենք պատրաստ են այդ սпасում են Բագրատ Գալստանյանի կոչին եւ այո, ներկայությանը։ Շատ լավ։ Հետո շատ ակնհայտ է, որ այս միջոցով, ազգային ժողովի միջոցով, խմբակցությունից իրենք չեն գտնելու գետ 1 պատգամավոր իշխանական, ով կսատարի իրենց նախաձեռնությունը։ Էլուր մնաց 20-ը։ Մենք մանրամասնենք այստեղ, մինչև 20-ին հասնելը հարցը օրակարգ բերելու համար։ Համար եւս 1 պատգամավոր է պետք 1 ֆրակցիայից։ Եթե անգամ ինչ որ հրաշքով մենք որոշենք գնալ արկածախնդրության եւ սպորտային հետաքրքրության համար 1 ձայն նվիրենք, զուտ նրա համար, որ տեսնենք ով է իրենց վարչապետի թեկնածուն, որտեւ այստեղ իրենք եւս ունեն բանավեճ միմյանց հետ եւ չունեն։ Այդ շատ հետաքրքիր է, որովհետեւ հենց որ հարցը մտնում է օրակարգ, իրենք պիտի ներկայացնեն վարչապետի օրենքի պահանջ է, վարչապետի թեկնածուի անունը։ Բայց հնարավոր է, որ մի ձայնը տակ Եթե ես չեմ քննարկել այն ֆրակցիայի ղեկավարության եւ ֆրակցիայի անդամների հետ եւ հիմա հումորով եմ վերաբերում այս ամեն ինչին, բայց եթե անգամ մենք այդ սպորտային հետաքրքրությունը բավարարելու համար տանք մեկ ձայն, որոշենք հայտարարենք եւ տանք մեկ ձայն եւ այդ հարցը մտնի օրակարգ, միայն նրա համար, որ տեսնենք ով է ի վերջո վարչապետի թեկնածու, որտեւ իրենց մեջ կա մեծ բանավեճ։ Գիտենք, տարբեր բաներ գիտենք, որովհետև իրականում տարբեր են նրանց քննարկումները եւ ամենթեւ իր տեխնատուն։ Մի քիչ բացեք, էլ ինչեր գիտեք։ Հեսա վերադառնամ դրան, եւ եթե անգամ դա անենք, նրանք 20 քաղաքացիական պայմանագրից падգամավոր, 1 падգամավոր անգամ, եթե այդ 1 ձայնը տանք էլ, հետո չեն գտնելու, որ կպահանջի վարչապետի հրաժարականը։ Որտեւ մենք Նիկոլ Փաշինյանի հենարանն ենք, մենք սատարում ենք նրան իր մեր ընդհանուր օրակարգում եւ նախաձեռնություններում եւ անհնար է նման բան, բայց ինչի համար է դարվում, չէ՞, որ սա ուղիղ հասարակությանը որոշակի բախումների տանել է, որտեւ ակնհայտ է, որ չի լինելու այս միջոցով, մնում է այն մստարբերակը փողոցը։ Ո՞վ է տեխնատուն։ Կարծես, հա։ Ես այսօր մի բան ընդհատենք, շարունակենք, կվերադառնանք Վարկյաններ հետ։ Ես ասեմ Սազազ Ռուստեֆրենյուզի եթերում, ես զրուցում եմ ազգային ժողովի քաղաքացիական պայմանագրի խմբակցության պատգամավոր Հասմիկ Հակոբյանի հետ։ Մենք հասանք Տեխնացուին օպտիմության։ Ես ինքս այսօր հետևեցի, երբ որ հարցնում են, արդյոք Ռոբերտ Քոչյանը կարող է լինել ձեր վարչապետի տեխնացուն, Բագրատ Գալստանյանը չի բացառում Ռոբերտ Քոչյանի տեխնացությունը։ Ես ինչքան հիշում եմ, ասած ձեր սիրած եւ չսիրած անուններից կարող են լինել։ Այո, նաեւ ուղիղ հարց են ճես Ռոբերտ Քոչյանի անունը եւ նա ասաց, որ չի բացառում։ Նա մի պահ բացառեց իր տեխնացու լինելու հանգամանքը, նաեւ ասելով, չէ, սկզբից բացառեց եւ ասելով, որ ինքը նաեւ երկխաղացի է, կանադայի քաղաքացին է, իսկ օրենքը պահանջում է, որ լինի Հայաստանի Հանրապետության միայն քաղաքացի, հետո Վարդան Օսկանյանը, նախկին արտգործ նախարար, ասել էր, որ ուզում է ինքը լինի, որ Բագրատ Գալստանյանը լինի վարչապետի թեկնածու, եւ ինքը այսպես սիրախաղի մեջ մտնելով, հա, այս մտքի հետ, կարծես իրեն էլ սկսեց դուր գալ եւ ասաց, որ եթե Տերը օրհնի եւ ժողովուրդը կամենա եւ վեհապարը տա համաձայնություն, ապա ով է ինքը, որ չհամաձայնի։ Այսինքն ինքը եւս մտածում է լինել։ Ես գիտեմ նաեւ Ռոբերտ Քոչյանի որդու թեկնածության մասին խոսակցություններ, ես
ինչպես նաև էլի ոչ հավաստի աղբյուրներից, հա, ուղղակի խոսակցությունների մակարդակի, տարբեր այլ դեմքեր, Խաչատուրովի որդու և այլնի, տարբեր անուններ շրջանառվում է, նաև նախկին ՄԻՊ-ի անուններ շրջանառվում, և այս շրջանառվում են այս թեմաները, անունները, որովհետև իրենք ևս չունեն կոնսենսուս, և տարբեր թևեր, որոնք ներգրաված են այս գործընթացներում, ունեն իրենց թեկնածունները, և տեսնենք, թե սա ուր կգնա, լավ ենք պրծել, ինչպես ասում են, որ բևերը թեկնածու չի առաջադրում, որտեղ իրենք են սատարում։ Դե ասում եք հետարկրության համար, սպորտային հետարկրության համար այդ միտքը տանք, լսենք, հա, թե ով է թեկնածուն, բայց այնպես է ներկայացվում, որ մենք փորձելու ենք իրավական ճանապարհով ազգային ժողովի միջոցով հասնել հրաժարականի և այլն և այլն, այսինքն երկու խմբակցությունները կողմ են, փողոցի շարժումը կողմ է, մի փոքր հարց է մնացել ձեր 20 ձայնն է, 20 ձայնը ինչ հարց չեք պարտրաստում լուծել։ Անկեղծ մի 20 ձայնը չի մնացել, Հայաստանի Հանրապետությունը ունի ընտրված վարչապետ, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներն ընտրել են վարչապետի և ինքնական հրաժարականից հետո նաև վերընտրել են այդ վարչապետին և ընդհանրապես մի քանի հոգու կապրիզների համար, բնականաբար մենք չենք պատրաստվում նորից այս փորձությունների միջով, ասենք կարող ենք էլի նույն սպորտային հետաքրքրությունից ելնելով վերցնել ու տեսնել, պատիվ ունեմ ընդհանրապես չի հայտնվի խորհրդարանում, Հայաստան Դաշինքը չի ունենա այդքան մանդատ արդեն խորհրդարանում, միգուցե այլ ուժեր կան, միգուցե լավ է դա, միգուցե վատ է, բայց նորից այս ամեն ինչի միջով անցնելու իմաստը չենք տեսնում, և մենք մեկ անգամ չէ, որ հայտարարել ենք, վարչապետը մեկ անգամ չէ, որ հայտարարել է, որ եթե լինի հանրային պահանջ, որ Նիկոլ Փաշինյանը չլինի վարչապետ, Նիկոլ Փաշինյանը չլինի վարչապետ, և ընտրություններով, միայն ընտրություններով իր լիազորություններն ու իշխանությունը մեծ հաճույքով ընտրություններում պարտվելուց հետո կհանձնի հաջորդ վարչապետին և կհամարի, որ հեղափոխությունը հասել է իր նպատակին, քանի որ ազատ արդար ընտրությունների միջոցով իշխանություն կարողանում է փոխվել։ Հիմա ինչ սպասել առաջիկա օրերին, շարժումը ինչպիսի զարգացումներ կարող ունենալ։ Հիմա կանխատեսում անել, որովհետև երեք կանխատեսում էի, որ այսօր երևի կատվածահար կլինի երթևեկությունը, ակցիաները շատ ավելի բուռն կլինեն եւ այլն, բայց ինչպես տեսա, այսօր ընդհանրապես ոչ մի բան չէր կատարվում, դրա համար կարող է նորից սխալվեմ, դրա համար չեմ կարող ասել, բայց եթե այդ վարկածով հա գնանք, որ այսօր պետք է լիներ ամենա ակտիվ օրը ընդվզումների եւ ակցիաների, հետո կամաց-կամաց նվազեր, եթե այսօրվանից սկսած ամենաակտիվ օրն է և կամաց-կամաց նվազի, ապա վաղը մենք նորմալ մեր նորից կյանքով կշարունակենք ապրել, միգուցե նորից հանրահավաքներ լինեն, իրենք խոստացել են 7-10 օր չէ, ավել հավես չունեին, շարունակել, հա, երեկոյան հանրահավաքներ անեն, առավոտյան ինչ-որ ակցիաներ անեն, միգուցե մի քանի օր անեն, բայց եթե տեսեք երեկոյան ընդդիմության առաջնորդը հայտարարել, որ ինքը մնալու է, գիշերելու է, չէ, հրապարակից բազմաթիվ ձեր գործընկերներ ուղիղ եթեր էին մտել ու ասում էին, որ այստեղ չկա անգամ 100 մարդ չկա այն դեպքում, երբ որ Բագրատ Գալստանյանը մնացել է հրապարակում, և նորից գալիս եմ իմ խոսքին, որ հրապարակում հավաքված այն ազնիվ մասան, ով եկել էր համերաշխության, հաշտեցման, սիրո և այլնի հետևից, և վստահ էր, որ սա քաղաքական պայքար չէ, աթոռի համար պայքար չէ, Ռոբերտ Քոչյանի թալանածը պահելու համար պայքար չէ, Հայաստանը ինքնիշխանությունից զրկելու համար պայքար չէ, տեսան, որ լրիվ հակառակն է, և հիասթափված գնացին, դրա համար այսօր էլ չմասնակցեցին ընդդիմության հռչակած ակցիաներին։ Ես անկեղծ ասած, երբ տեսա այդ վիդեոհոլովակը և ֆոտոն համացանցում և տակը, թե ինչպիսի մեկնաբանություններ կային, հեգնական, հումորային և այլն, անկեղծորեն ցավ զգացի, թե եկեղեցին ինչի համար է օգտագործում և ուր է մտնում հոգևորական մարդը, արդյոք գիտակցել է, հաշվառել է բոլոր ռիսկերը, այս կարգի երևույթների միջով քաղաքականության մեջ ամեն ինչ չէ, որ սպիտակ ձեռքերով է։ Չեմ կարծում Բագրատ Գալստանյանը այնքան միամիտ մարդ է, որ չի պատկերացրել, թե ինչի մեջ է մտնում։ Այսինքն նախապես արդեն համաձայնեցված է եղել։ Բայց նաև կարծում եմ, որ Ռոբերտ Քոչյանը մաշեցնում է նաև եկեղեցու քոքը։
այսպես եմ կարծում, չգիտեմ ինչու, երևի հայր մերը չի մանալն էր, հա, այդպես երիտասարդ տարիներից մնացած կոմպլեքս էր, թե ինչ էր, բայց այսօր նաև եկեղեցին փորձում են հեղինակազրկել, ինչի համար ես շատ տխրում եմ, և ես ասի ես ուրախանում եմ, որ ուներ այդ վարկանիշը, որ մարդիկ եկել էին, հա, եկեղեցու կոչով, եկեղեցականի կոչով։ Դե, հիշում եք երկու տարվա վաղեմության ասուլիս է երկրորդ նախագահի, որ ասում էր պետք է մեկը, որ կարողանա կամուրջներ գտնել, որ համախմբի ազգին և լավագույն տարբերակը կլիներ հայ առաքելական եկեղեցու հեղինակություն վայելող սրբազանների։ Բայց ես մի բան էլ հիշեցնեմ, քանի հիշեցինք Ռոբերտ Քոչյանի ասուլիսը, նա նաև հարցին, թե բացարձակ արժեք է Հայաստանի ինքնիշխանությունը և անկախությունը, նա ասում է, որ միգուցե Հայաստանի համար ճիշտ է, ինչ որ միութենական մեծ կազմակերպության մեջ լինելը, եւ արդյոք սա դրա համար պայքար չէ, որ Հայաստանը չունենա ինքնիշխանություն, չունենա Ադրբեջանի հետ խաղագոյակցության հնարավորություն եւ վերածվի Ռուսաստանի գուբերնիայի, ծայրագավառի կամ նմանատիպ մի ինչ-որ միավորի, այլ ոչ թե անկախ պետության, Հայաստանի Հանրապետություն։ Ադրբեջանի հետ հարաբերություններին խաղաղ գոյակցությանը կանդրադառնանք մեկ հարց հետո, իսկ մինչ այդ կարծում եմ հիմա հասարակության լայնիչերին ավելի շատ մտահոգում և հետարկում է, թե ինչքանով է մեծ Հանրապետությունում խժդժությունների, լարումների, սրումների հավանականությունը ձեր գնահատմամբ։ Իմ գնահատմամբ, եթե չլինի հրանգահավորված, հա, ընդդիմության կողմից, հա, այդ ֆաս, այդ հրամանը անել անկարգություններ, չի լինի այդ բախման հավանականությունը զրո է, որովհետև ինքնական մարդիկ, ինչպես տեսնում ենք, չեն մասնակցում այդ ակցիաներին։ Եթե լինեն նման հրահանգներ և եթե լինեն անկարգություններ հանրապետությունում, ապա իրավապահ համակարգը ըստ իրավիճակի հաստատ կկարգավորի։ Հիմա կան հայ-ադրբեջանական հարաբերությունները, այսօր կարևոր օր է նաև այն առումով, որ խորհրդանշական է, մենք անդադ խոսում ենք Ալմաթայի հրճագրի սկզբունքների մասին, և այսօր Հայաստանի և Ադրբեջանի արտգործնախարարները հանդիպում են ունենում Ալմաթիում, այսօր և վաղը, մենք ամենից որ այսօր դեռ հաղորդագրություն չունենք, բնականաբար այդուամենայնիվ ինչ սպասել, ինչ եք սպասում այս հանդիպումից, կուսակցությունում ինչ ակնկալիքներ ունեն։ Մենք, մեր ակնկալիքը մեկն է, Ադրբեջանի հետ ունենալ նորմալ հարաբերություններ, գոնե կառավարելի դարձնել հնարավոր ագրեսիան, հա, վերահսկել, այնպես անել դա քչանա, քչանա, զրոյանա և ի վերջո վերանա, որովհետև մենք գիտենք, որ մեր ոչ բարեկամ հարևանը, Ադրբեջանը, բնավել տրամադրված չէ խաղաղ, հա, նա տարբեր նկարտումներ ունի, ինչի մասին բարձրաձայնում է, չի թաքցնում, և մենք մեկ նպատակ ունենք, որ ամրագրել Ալմաթիի սկզբունքը, կանխելու համար պետք է ամրագրել, որ այս գծից այս կողմ, այս գծից այս կողմ Ադրբեջանն է, մեզ մեղադրում են, ասում եք այս գծից այս կողմ Ադրբեջանն է, բայց այս գծից հետո Ադրբեջանը նշանակում է այս գծից այս կողմ Հայաստանն է, և եթե մենք ընդունում ենք, և Ադրբեջանն ընդունում է, որ այս գծից այս կողմ Ադրբեջանն է, նա նաև ընդունում է, որ այս գծից այս կողմ Հայաստանն է, արդյոք Հայաստանի իշխանությունները տարածքներ են տալիս, հանձնում, թշնամուն։ Ես պատասխանատու կերպով հայտարարում եմ, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունը, կառավարությունը ոչ մի սանտիմետր Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածք չի տալիս ոչ մի երկրին։ Մենք այն հատվածներում, որտեղ ունենք առաջ գնացած ներկայություն հայկական, և դա Հայաստանի Հանրապետությունը չէ, մենք այդ տարածքներից ենք ընդամենը դուրս գալիս։ Իսկ դա կարծում եմ արդար է և ազնիվ է։ Եվ դա նաև հայելային սկզբունքով պարտադրվում է Ադրբեջանին։ Մենք հիմա պայմանավորվածություն ունենք, որ մեր ամբողջ երկայնքով, Հայաստանի-Ադրբեջան սահմանով, պետք է դելիմիտացիայի գործընթաց իրականանա, սկսեցին, ինչպես գիտեք, ոսկեպար Կիրանց այդ հատվածից, և ամրագրվեց սկզբունքը, և դա շատ կարևոր ձեռքբերում է, այդ սկզբունքը Ալմաթայի հռչակագրի սկզբունքն է, իսկ ինչու, օրինակ չէ, մեկ-մեկ ընդդիմությունն ասում է, այս ինչ թվականի հրադադարով
չէ, շփման գիծը սենց էր, չգիտեմ ինչ ունենց էր, բայց այդ ամեն ինչը պետք կար ունենա հիմք։ Հիմք։ Հիմքը այս դեպքում սովետական միության վերջին տոպոգրաֆիկ քարտեզներն են, վերջին սուվերեն եւ լեգիտիմ փաստաթուղթը այդ քարտեզներն են, որին մենք համաձայն ենք եւ Ադրբեջանը երկար այսպես պայքարից հետո եւս փաստորեն համաձայնություն է տվել եւ մենք այդ քարտեզներով ենք առաջնորդում։ Ինչպես գիտեք, Պրահայում հանդիպումից հետո պայմանավորվել էին այս սկզբունքի հետ կապված Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարները, սակայն Ադրբեջանի նախագահը բազմիցս հերքում էր, ասում էր, չէ, այդ քարտեզներով չի լինելու եւ այլն, սակայն տարբեր ճնշումներով, ինչու ոչ նաեւ միջազգային հանրության ճնշումներով նա համաձայնվեց դրան։ Իսկ Լինքենի զանգապելի հիմք Բրյուսելի հանդիպում հիմա Ադրբեջանն էր փաստորեն դեմ այդ քարտեզներով մեր դելիմիտացիային, մեր ընդդիմությունն է դեմ եւ այս պրոցեսը չողջունած եւս մի կարեւոր պետություն Ռուսաստանի Դաշնությունն է դեմ։ Արդեն մեկնաբանությունները եւ վերլուծությունը թողնում եմ մեզ լսողներին։ Այդ համանախագահման այդ սկզբունքով դեմ լինելը ինչի է հանգեցնում։ Էսկալացիայի վտանգի։ Ինչ է նշանակում։ Նշանակում է այդ քարտեզներին դեմ լինելը, թե առհասարակ այդ պրոցեսը սկսել է, նկատի ունեք, ինչ է պրոցեսը։ Պրոցեսը չսկսել է, գիտեք, այդտեղ պետք չի հիմա վերլուծություն անել, իմ մտքերն ասել, նրանք հայտարարել են, որ եթե մեր բնակավայրերից Հայաստանի զինված ներկայությունը դուրս չգա, ապա մենք ուժով մեր բնակավայրերը կվերցնենք։ Սա շատ հստակ հայտարարվել է Ադրբեջանի ռազմական ղեկավարության կողմից։ Եվ եկեք ընդդիմությունը թող, եթե համաձայն է, հա, թող գա իշխանություն վերցնի ու չտա ու պատերազմ լինի, տեսնենք այդպես ճիշտ է։ Բայց հետարքիր փոփոխ տրանսֆորմացիա եղավ, շարժումը երբ որ սկսվեց Կիրանցում, թե կարծես թե դեմային սահմանազատմանը։ Հիմա հայտարարում է, որ մենք դեմ չենք սահմանազատմանը, պարզապես որպեսզի այն չլինի միակողմանի զիջման տեսքով մոտավորապես։ Դե գիտեք, խոսույթներ են, այսպես թեզեր են, հա, արտահայտվում եւ սպասում են տեսնեն դրան ինչ արձագանք է լինում եւ այդ թեզերը, երբ որ բարձրաձայնեցին ոսկեպարում Կիրանցում այդ համայնքներում, իրենց ասցին գնացեք էստեղից, դրա համար իրենք սկսեցին քայլել ի դեպ, որտեղ իրենց տեղում ասցին չունեն աջակցություն իրենք, եւ այսպես խոսույթներ են առաջ քաշում եւ տեսնում են, թե ինչ արձագանք է լինում հասարակության կողմից, ողջունվում է դա թե չէ, միգուցե տարբեր փորձագետների են լսում, եթե խելացի են, հա, տարբեր բաներ են հաշվի առնում ու խոսույթը հետո փոխում են, հետո փոխում են։ Սա առանց սկզբունքների պայքար է։ Սա ոչ թե առանց ակնկալիքների պայքար է, որովհետև ակնկալիքները շատ պարզ մենք տեսնում ենք շատ կարճ ժամանակում։ Սա առանց սկզբունքների պայքար է։ Ուղղակի տեսնեն առավելագույնը ինչ կարող են սրանից քաղել։ Առավելագույնը, որ կարող են քաղել, դա մեր պետականության կորուստն է, որը մենք եւ պարտավոր ենք, եւ ոչ մի կերպ համաձայն չենք թույլ տալու նրանց։ Եվ կարծում եմ Հայաստանի Հանրապետության քաղաքացին եւս ոչ մի պարագայում չի զիջի իր սուվերենությունը, իր պետականությունը, եւ այս դեպքում չի կիսում Քոչայանի տեսակետը, որ դա բացարձակ արժեք չէ իր համար։ Շնորհակալ եմ զրույցի համար, հետևենք իրադարձությունների զարգացումներին։ Սա Ազատ Զրույց էր Free News-ի եթերում, ես զրուցում էի Ազգային Ժողովի քաղաքացիական պայմանագրի խմբակցության պատգամավոր Հասմիկ Հակոբյանի հետ, կհանդիպենք։